Երբաղյությունս սովորականից ուշացավ, այդ ժամանակ չգիտեի, որ ամեն լուսացող գիշերս կենսական օրենք է, ու երկոտանի արարածները օրենքի շեղում չեն հանդուրժում. Արշոն, մեր տիրուհին է, պահում է մեզ, կերակրում, մաքրում, ինքն ինձ բերեց ես տուն։ Խեղջ կնոջ բախտը էն գլխից իր հետ էր, սովխոզում էր աշխատում, հարևան բարեկամ հավաքվեցին ու Կարլենի հետ ամուսնացրին, չեր ուզում։ Էն մեծ տունը տեսնում ես, Արշոյի որդիներն են սարքել, Են խոպանից բերած փողերով, Արշոն շատ կռիվ տվեց, որ բակի հին թախտը չշպրտեն, ամեն օր նստում է վրան ու կարոտից լաց լինում, Արշոն ինձ շատ է սիրում, քեզ էլ կսիրի, Այնինչ պարս ճշմարտությունը հասու չէ ձեզ։ Մեր երեխաները մերը չեն, նրանք ծնվում են մեր միջով, բայց ոչ մեզանից։ Կյանքն է նրանց տերը, ամենազորը։ Մոտենում է, ինչ որ մեկն է մոտենում։ Նա ինձ նկատել է, կանչում է, միասին արածելու։ Ինչ հաճելի խուտուտ է։ Աշուն էր, անասունը սարից կշտացած իջել էր, Արշոյի համար դժվար օրեր էին, խնայած գումարով փող էր առել, խոտ էր առել, իմ նման անպետք ծննդկանին ու իր հորդուկին պահելու համար։ Օր-օրի ներսս խառնվում էր իրար, խուտուտն ավելի զգալի էր դառնում։ Կարլեն, այդ օրը շատ բարկացած էր,
բժիշկ կանչեցին, ախտորոշեց մարսողական հիվանդություն։ Կարլենը շատ բարկացավ, կոշտացած ձեռքով արվացեց կոխամասիս ու ասաց. Հիվանդկով պահելը ճախություն է, հիվանդկով պահելը ճախություն է։ Տիրուհի ուր են ինձ տանում, Տիրուհի, մի թող, որ ինձ տան ուրիշի, Տիրուհի, մի թող, որ ինձ տան օտարին, Տիրուհի, ախր ես էի քո տունը պահողը, Տիրուհի, ներիր, որ կաթս անյուղ էր, ներիր, որ չէր վաճառվում, ես քեզ կարող էի սերունդ տալ, Տիրուհի, Thank you.